Վանաձորի քաղաքային մարզադաշտի կանոնությունը զգուշացնում է. Տրիբունաներում չծխել հակառակ դեպքում կտուգանվեք 50,000 դրամով. Good.
Thank you.
Cut it!
Okay.
Thank you.
Understand?
Yeah.
Thank you.
Արմենիայի կազմում գոլի հեղինակ դարձավ Վլադիմիր Երեմյանը համար 14. Thank you.
Alles,
Thank you.
Thank you.
Sancho'nun
Petrosyány pofalen hamar vissza meghalk Sónaki, Váhe Petrosyána hamar vész. Szégyen Khalatsyány pofalen hamar Ksancsos halk Sónaki, Khacsik Szétrakyán hamar 18. Thank you.
Thank you.
Thank you.
Dove?
Բենտոնիտի կազմում Նիկիտա Մարտինենկոյի փոխարեն համար 11 քաղաք շարունակի Ռոմիրես Բոչերսկին համար 10-ը. Արման Սաղաթելյանի փոխարեն համար 19 քաղաք շարունակի Նարեկ Սարուխանյանը համար 11. Alex,
Thank you.